Բարեզես, սա Fibonacci sequence-ն է, կամ Fibonacci շարքը համարների։ Ինքը ոնց է աշխատում, ամեն թիվը իր նախորդ երկու թվի գումարումն է։ Այսինքն, եթե մենք սկսում ենք 0-1-ից, հետո գումարում ենք 0-1-ի հետ ստանում ենք 1, 1-ը 1-ի հետ ստանում ենք 2, 1-ը 2-ի հետ ստանում ենք 3, 2-ը 3-ի հետ 5, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Թվարկելով այս, ուրեմն Fibonacci շարքը, մենք տեսնում ենք, որ էլի, քանի որ մենք ծրագրավորենք, մի 0-ից ենք սկսում, տեսնում ենք, որ ուրեմն առաջին թիվը դա 0 տեղում է, 1-ը 1 տեղում է, այս մյուս 1-ը 2 տեղում է, հետո 3, 4, 5, 6, 7, 8, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա վարժություն։ Եկեք ստեղծենք մի հատ ֆունկցիա, որը կընդունի այս թիվը, այսինքն իր տեղը Fibonacci, բայց կվերադարձնի հենց Fibonacci թիվը, այսինքն, եթե ես տամ 0, 0 տեղը, մուտքը լինի 0, ելքը պետք է լինի 0, եթե մուտքը լինի 8, ելքը պետք է լինի 21, մուտքը լինի 11, ելքը 89, եւ այլն, եւ այլն։ Ես կարճարկեմ ուրեմն վիդեոն, կանգնացնեք այս բան, պաշտակ եւ փորձեք ինքնուրույն գրել այս ֆունկցիան։ Հետո նոր շարունակեք նայել մնացածը։ Մի քանի լուծում կա այս Fibonacci ֆունկցիային, որից մեկը հետեւյալն է։ Եկեք կոնկրետ մի հատ օրինակ ուսումնասիրենք, որ տեսնենք ոնց է նա աշխատում։ Եկեք պատկերացնենք, որ կանչում ենք Fib-ը 4 ինդեքսով, օքեյ։ Այդ բaragayum ոնց կաշխատի։ Ուրեմն նախևաճ այս if-ում մենք ստուգում ենք, թե այդ n-ը, այդ 4-ը, հա, ավելի քիչ է քան 2, թե չէ։ Եթե ավելի քիչ է, ամիջապես վերադառնում ենք հենց այդ ինդեքսի արժեքը։ Ինչու՞, որովհետև 0-ի Fibonacci-ն 0 է, 1-ի Fibonacci-ն 1 է, օքեյ։ Նենց որ հենց նույն ինդեքսը մենք վերադառնում ենք որպես իր համապատասխան արժեքը։ Բայց քանի որ n-ը այս օրինակում 2-ից քիչ չէ, քանի որ նա 4 է, մենք շարունակում ենք առաջ։ Ստեղծում ենք երկու փոփոխական՝ cur եւ prev։ Cur հիմիկվա, prev previous, նախորդ։ Եվ վերագրում ենք ուրեմն cur-ին 1, prev-ին 0։ Ահա, խնդրեմ, ուրեմն prev-ը ուրեմն հողում է դեպի 0, cur-ը դեպի 1, չէ՞։ Հետո ուրեմն մենք ստեղծում ենք for loop, որտեղ որ ստեղծում ենք i, որը սկսում է 2 ինդեքսից, այստեղից։ Եվ ստուգում ենք իհարկե i ավելի քիչ է կամ ցավասար 4-ին։ Իհարկե այո, նենց որ շարունակում ենք loop-ի մեջ։ Ստեղծում ենք temp փոփոխական եւ ուրեմն իր մեջ դնում ենք curry եւ prev-ի գումարումը։ Այսինքն գումարում ենք սա եւ սա եւ ստանում ենք սա։ Okay, այդ որ ստանում ենք, հետո ընդհանրապես մենք ուրեմն prev-ի մեջ վերագրում ենք curry արժեքը, curry-ի մեջ վերագրում ենք temp-ի արժեքը եւ մեր արժեքները պուպ մի հատ ենկում ենք գնում։ Հետո, քանի որ մենք էլի մտնում ենք for loop-ի այս մարմնի մեջ, i++-ը i-ը ուրեմն մի հատ n կոմա տալիս, չէ՞, նենց որ i-ը արդեն դառնում է 2-ից դեպի 3։ Ստուգում ենք 3 ավելի քիչ է կամ ցավասար 4, այո, ավելի քիչ է այս օրինակում, նենց որ մենք շարունակում ենք։ Էլի ստեղծում ենք temp փոփոխական, որի մեջ վերագրում ենք cur plus prev, այսինքն գումարում ենք սա եւ սա, 1-ը եւ 1-ը եւ ստանում ենք 2, չէ՞։ Եվ հետո ուրեմն էլի prev-ի մեջ դնում ենք cur-ը, curry-ի մեջ դնում ենք temp-ը եւ նորից մեր այդ երկու հղումները պոպ գնում են մի հատ դեպի աջ։ Էլի i++, այսինքն i-ը դառնում է 4, եւ ստեղանում ենք ուրեմն temp-ի մեջ դնում ենք curry-ը եւ prev-ի գումարումը, այսինքն այս անգամ 1 գումարած 2, որը մեզ կտա 3։ Ուրեմն prev-ի մեջ դնում ենք cur-ը, curry-ի մեջ դնում ենք temp-ը, էլի մեջ այդ երկու հղումները գնում են մի հատ դեպի աճ, եւ նորից i++, որը դարձնում է մեր i-ը 5։ Եվ ստուգում ենք 5-ը ավելի քիչ է կամ ցավասար 4։ Իհարկե ոչ, նենց որ մեր for loop-ից դուրս են գալիս եւ վերադառնում ենք curry sp-ի արժեքը, որը կլինի 3։ Այսինքն fib4-ը վերադառնում է 3, որը ճիշտ է։ Հիմա time complexity-ն is algorithm-ի overn-ը, ինչու՞, որովհետեւ այս loop-ի պատճառով, հա՞։ Ճիշտ է, n-2-ը, քանի որ մենք երկրորդ ինդեքսից ենք սկսում, բայց այդ -2-ը մեծ եղանակ չի փոխում, կոնստանտ է, let's we հանում ենք նրան o of n. Space complexity-ն o of mega. Ինչու՞, որովհետև ոնց որ փոփոխ 1 2 3, 3 փոփոխական ենք ստեղծում, իսկ այս փոփոխականը ստեղծում ջնջում, ստեղծում ջնջում, let's որ մի նույն ժամանակ մենք մաքսիմում ունենում ենք 4 հատ փոփոխական, չէ՞, որը կոնստանտ է, let's որ o of mega.
Այնսո այս ալգորիթմը բավականին լավ է աշխատում եւ բավականին արագ է։ Հիմա ուրիշ լուծում էլ կա, բայց միջև խորանալ այդ լուծումի մեջ, եկեք ուսումնասիրենք Fibonacci sequence-ը։ Ուրեմն պատկերացրեք, ես ձեզ տամ Fib6, չէ՞, դե Fib6-ը ոնց են հաշվարկում։ Դե Fib6-ը պետքա որ վերադասնի 8, չէ՞։ Բայց 8-ը հաշվարկելու համար մենք պետք է հաշվարկենք 3-ն ու 5-ը եւ գումարենք իրար, ճիշտ է։ Դե բայց դա նշանակում է, որ մեզ պետք է որպեսի սա հաշվարկենք, մենք հաշվարկենք Fib5-ի արդյունքը եւ Fib4-ի արդյունքը, չէ՞։ Fib4-ի արդյունքը 3 է, Fib5-ի արդյունքը 5 է, եւ եթե նրանց գումարեմ, ես կստանամ Fib6-ի արդյունքը։ Նենց որ Fib6-ը հաշվարկելու համար ես կարող եմ վերցնեմ Fib4 եւ գումարեմ Fib5 եւ ստանամ Fib6-ի արդյունքը, որը կլինի 8, չէ՞։ Հիմա այս 4-ն ու 5-ը նույնն է, ինչպես որ այս 6-ը անեմ -1 եւ -2, չէ՞։ -6-1 կտա 5, 5-րդ ինդեքսի, չէ՞։ 6-2 կտա 4, 4-րդ 4 ինդեքսի։ Այսինքն մենք կարող ենք ասենք, որ Fib6-2-ս է, գումարում ենք Fib6-1-ի հետ եւ ստանում ենք Fib6-ի արդյունքը։ Քանի որ դա նույնն է, ինչպես որ Fib4, որը կտա 3, գումարած Fib5, որը կտա 5, որը եթե գումարենք, կստանանք 8, չէ՞։ Դա ստացվում է սա։ Սա recursive ֆունկցիա է, recursive լուծում է, որը աշխատում է նույն ձևով։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե մենք կանչենք օրինակ այս n-ը 6-ով, չէ՞, այսինքն այս 6-ը գա ստեղ, պարզ է, որ 6-ը ավելի քիչ չի, քան 2, եթե ավելի քիչ լիներ, քան 2, ամիջապես հենց իրեն կվերադասնենք։ Ինչի՞, որտեվ եթե 0 տանք, 0 կվերադասնենք, 1 տանք, 1 կվերադասնենք, չէ՞, այդքանը պարզ է։ Դրանից հետո ինչ ենք անում, մենք կանչում ենք fib, հաշվարկում ենք fib n-1, այսինքն սա, չէ՞, այսինքն մենք հաշվարկում ենք fib5-ի արդյունքը, եւ դա գումարում ենք fib n-2, այսինքն եթե n-ը 6 է, 6-2-ի արդյունքը, որպեսզի ստանանք սա, եւ նրանց գումարում ենք իրար, այսինքն 3-ը 5-ի հետ գումարում ենք, որպեսզի ստանանք 8, այդքան բան։ Հիմա եկեք ավելի խորը հասկանանք այս ֆունկցիան, այս recursion-ը ինչպես է աշխատում։ Ուրեմն նայեք, առաջին անգամ երբ որ մենք աճում ենք fib6-ին, չէ՞, ինքը գալիս է ստեղ, ստուգում է ավելի քիչ է, քան 2, ոչ իհարկե, նենց որ ինքը ինչ է անում, կանչում է fib n-1։ Խնդրեմ, ու n-1 եղավ 5, չէ՞, նենց որ մենք մտնում ենք fib5-ի մեջ, ստեղ։ Fib5-ը ինչ անում, ստուգում է 5 ավելի քիչ է, քան 2։ Ոչ, նենց որ ինչ է անում, ինքը կանչում է fib5-1, այսինքն fib4։ Fib4-ը ինչ է անում, ստուգում է 4 ավելի քիչ է, քան 2։ Հա, նենց որ կանչում ենք fib, ուրեմն 4-1, չէ՞, որը եղավ fib3, խնդրեմ։ Fib3-ն է գալիս, ստուգում է 3 ավելի քիչ է, քան 2։ Հա, նենց որ կանչում ենք fib3-1, որը եղավ fib2, չէ՞։ Fib2-ը գալիս է ստեղ, ասում է 2-ը ավելի քիչ է, քան 2։ Ոչ, նենց որ կանչում ենք fib2-1, որը կանչում է fib1, չէ՞։ Հետո 1-ը գալիս է ստեղ, ասում է 1-ը ավելի քիչ է, քան 2։ Այո, այս 1-ը, այո, նենց որ վերադասնում ենք n, որը 1-ը, չէ՞, նենց որ դրա արդյունքը լինում է 1, խնդրեմ, հեսա, օքե։ Քանի որ դա վերադասնում է, հետո այս fib2-ը կանչում է հաջորդին, որը ի՞նչ է, ուրեմն 2-2, չէ՞, 2-2 եղավ 0, նենց որ կանչում է fib0-ով, 0-ն քանի որ ավելի քիչ է, քան 2, վերադասնում ենք հենց 0-ին, նենց որ 0, քանի որ ձախնել, աճնել fib2-ի հաշվարկած են, ինքը նրանց գումարում է, այսինքն սա գումարում է սրա հետ, այսինքն սա գումարում է սրա հետ, եւ ստանում է 1, այսինքն fib2-ի արդյունքը 1 է։ Fib3-ը, քանի որ սա վերադասնում է, հետո նոր կանչում է աճ կողմինը, նենց որ կանչում է fib3-2, որը եղավ fib1, չէ՞։ Fib1-ը վերադասնում է 1, եւ այդ պահին, քանի որ սա վերադասնում է, fib3-ը արդեն ասում է, օքեյ, ձախինն էլ գիտեմ, այսինքն սա էլ գիտեմ, սա էլ գիտեմ, ձախինն էլ գիտեմ, աճին էլ գիտեմ, գումարեմ իրանց 1-ը 1-ի եւ ստանում եմ 2։ 4 այդ ժամանակ սա էլ է վերադասնում եւ 4-ն է կանչում արդեն, ուրեմն 4-ը կանչում է 4-2,
այսինքն fib 2. Fib 2-ը գալիս է ստեղ ու ասում է, օքեյ, 2-ը ավելի քիչ է, քան 2-ը։ Ոչ, նենց որ կանչում է fib 2-1, այդտեղավ 1, չէ՞։ Եվ fib, մի րոպե, ահա, խնդրեմ, որը վերադասում է 1, հետո նոր ինքը կանչում է, ուրեմն 2-2, որը դասում տալիս է 0, իր արդյունքը լինում է 0, եւ իհարկե 1 գումարած 0 տալիս է 1, հետո 2 գումարած 1 տալիս է 3, նենց որ fib 4-ը արդեն հաշվարկում է իր արդյունքը եւ ստանում է 3։ Ուսեն շարնակում ենք, հետո ուրեմն fib 5-ը, քանի որ արդեն ձախ կողմինը հաշվարկում է, նոր կանչում է աջ կողմինը, այսինքն նայեք, սա ձախ կողմին է, սա աջ կողմինն է, չէ՞, նենց որ սկզբից նա ձախն է հաշվարկում, երբ որ ստանում է արդյունքը, նոր կաչում է աջին, երբ որ աջն է ավարտում է, նոր երկու արդյունքները գումարում է իրար։ Նենց որ այս պարագայում ինքը fib 5-ը կանչում է, ուրեմն 5-2, որը եղավ 3, չէ՞, սա է։ Հետո նոր ուրեմն 3-ը եկավ ստեղ, ավելի քիչ չի քան 2, նենց որ fib 3-1 եղավ fib 2, fib 2-ը հետո կանչում է ուրեմն fib 1, ստանում է 1, հետո կանչում է իր աջ կողմինին, չէ՞, այսինքն 2-2 եղավ 0, fib 0, որը վերադասում է 0, գումարում է իրենց արդյունքը եւ ստանում է 1։ Fib 3-ը հետո իր աջ կողմինին է կանչում, 3-2 եղավ 1, չէ՞, fib 1, որը վերադասում է 1, այդ պահին արդեն fib 3-ը ստանում է եւ ձախ եւ աջ կողմի արդյունքները, այսինքն եւ սա եւ սա, իրենց գումարում է, 1+1 ստանում է 2, վերադարձնում է, այդ պահին fib 5-ը ստանում է եւ ձախի եւ աջի, 3 եւ 2, իրենց գումարում է եւ ստանում է 5։ Եվ նույնպես ուրեմն fib 6-ը, քանի որ արդեն ամբողջ իր ձախ կողմը այս մասը հաշվարկել է, նա անցնում է իր աջ կողմինի եւ կանչում է ուրեմն 6-2, որը եղավ fib 4, չէ՞։ Fib 4-ը, երբ որ գալիս է 4-ը ստեղ, ավելի քիչ չի քան 2, նենց որ գալիս է ստեղ 4-1 եղավ 3, չէ՞, նենց որ fib 3, fib 3-ը ուրեմն կանչում ենք fib 3-1, այսինքն fib 2, fib 2-ը կանչում է fib 2-1, որը եղավ fib 1, որը արդեն տալիս է պատասխանը, եղավ 1, չէ՞։ Այդ ժամանակ ուրեմն fib 2-ը կանչում է իր աջ կողմինին, որը եղավ 2-2, չէ՞։ Եվ դա արդեն վերադասում է 0, քանի որ fib 2-ը ունի եւ ձախ եւ աջ կողմը, իրենց գումարում է եւ ստանում է 1։ Fib 3-ը հետո կանչում է ուրեմն fib 1, չէ՞, քանի որ 3-2 եղավ 1, որը ստանում է 1։ Այդ ժամանակ ինքը ունի եւ ձախի եւ աջի արդյունքը, ստանում է 2։ Fib 4-ը արդեն ունենալով այս սաղ ձախ կողմը սկսում է կանչել աջ կողմինին, նենց որ 4-2 եղավ 2, չէ՞, նենց որ fib 2, fib 2-ը գիտենք ոնց է հաշվարկում, մի հատ 1-ը կանչում fib, հետո fib 0-ը կանչում, գումարում է իրենց արդյունքները, ստանում է 1, այդ ժամանակ արդեն էս fib 4-ը ունի եւ ձախի եւ աջի արդյունքը, գումարում է իրենց եւ վերադասում է 3, այդ ժամանակ մեր fib 6-ը արդեն ունի եւ ձախի եւ աջի արդյունքը, գումարում է նրանց եւ ստանում է 8։ Եվ ահա, մենք ստանում ենք մեր վերջին պատասխանը։ Այս recursive լուծումը նրանով է լավ, որ ինքը շատ պարզ է, հա, շատ փոքր է, շատ ավելի քիչ կոդ է, քան նախորդ մեր ալգորիթմը, բայց ունի որոշ խնդիրներ։ Each time complexity-ն 2-ը n աստիճանի է, հա, դա exponential աճ է։ Ինչու, որովհետև հաշվարկների քանակը, ասենց ծառի պես, ինչպես տեսնում եք, մեծանում է, որը բավականին թանկ է նստում, հա, մեր վրա։ Space complexity-ն o of n, ինչու o of n, դե նայեք, ուրեմն ամեն անգամ մենք որևէ ֆունկցիա կանչում ենք, ինքը մեր stack-ի վրա ավելացնում է մի հատ stack frame կամ ինչ-որ հիշողության block, որի մեջ պահում է ամեն ինչ, ինչ որ կապ ունի այդ ֆունկցիայի մեջ, այդ ֆունկցիայի հետ, չէ՞։ Իսկ դա ինչ է ստացվում, որ այս ֆունկցիան կանչում է այս ֆունկցիային, որը ավելացնում է եւս մեկ հատ հիշողության block, որը կանչում է այս ֆունկցիային, որը ավելացնում է եւս մեկ հատ block, հետո իրեն, հետո իրեն, հետո իրեն, սենց հավաքում է։ Այսինքն այս օրինակում, օրինակ, սա կանչում են իրար, հետևաբար ստանում է մեր stack-ի վրա 6 հատ հիշողության block։ Հետո երբ որ սա ավարտում է իր հիշողության block-ը, իր stack frame-ը, դուրս է գալիս։ Հետո նոր ինքը կանչում է իրեն, նոր այս fib 0-ի բլոկն է ավելանում stack frame-ի վրա, երբ որ նա ավարտում է, նորից pop է արվում եւ նորից գալիս ենք ստեղ, ինքն էլ է ավարտում, իր հիշողությունը դուրս գալիս,
Հետո գալիս ենք ստեղ իր Fib1-ի հիշողությունը գալիս է իր վրա։ Ամենաշատ, ամենաբարձր վիճակում, որը մեր stack-ը կարող է հայտնվի, դա ամենախորը վիճակն է։ Իսկ ամենախորը վիճակը այս ծառի հենց 6 է, չէ՞, այս օրինակում, հա, այստեղ 1 stack frame, երկրորդը, երրորդը, չորրորդը, հինգերորդը, 6-րդը։ Այս հենց ավարտում է, հանում ենք իրան, նոր իրան ենք ավելացնում, չէ՞։ Հետևաբար ամենամեծ վիճակը, ամենախորը վիճակը, որ մեր stack-ը կարող է հայտնվի, դա այս օրինակում 6-ն է։ Իսկ քանի որ մենք 6-ը պատկերացնում ենք որպես փոփոխական n, ամենախորը վիճակը n է, հետևաբար մեր space complexity-ն O of n է։ Հիմա O of n-ը space complexity-ն ոչ, ինչպես տեսնում եք, սա կանաչ է, հա, սա ամեն ինչ լավ է, բայց երկուսը n աստիճանի, դա ինչպես տեսնում եք, exponential աճ է տալիս, okay, որը խնդիր է, դա նշանակում է, որ այս ալգորիթմը չնայած կոկիկ էր, սիրուն էր, լավն էր, ինքը իրականում պրակտիկ, եթե մենք օգտագործենք, երբեմն բավականին դանդաղ կարող է աշխատել։ Հիմա սա այս ամենի տեսությունն է, չէ՞, big o notation, time complexity, եկեք պրակտիկ տեսնենք այս ալգորիթմը ինչպես կաշխատի իրական կյանքում։ Ուրեմն ստեղ ինչ եմ արել, ստեղ ստեղծել եմ այդ մեր Fibonacci ֆունկցիան, մի հատ alert եմ արել, որտեղ որ կլինի here we go, որպեսզի հենց այդ բանը, երբ որ այդ կոճակը սխմեմ, okay, որ այս dialogue-ը, այս պատոնը անհետանա, ինքը ամիջապես հաշվարկի Fib10-ը եւ ցույց տա իր պատասխանը։ Հենց որ եկեք տեսնենք, օրինակ Fib10-ը ոնց կաշխատի։ Here we go, պարաստ ու գնացինք։ E. Հա, ագին արագ էր։ Կարող է time complexity-ն սխալ էր, կարող է այդ ամբողջ տեսությունը սխալ էր։ Դե եկեք մի հատ ավելի մեծ թվով, թեկուզ 20-ով։ Եկեք տեսնենք 20-ով ոնց կաշխատի սա։ Պարաստ ի գնացինք։ Լավ էլ արագ է աշխատում։ Կարող է time complexity-ն այս ամբողջ տեսությունը կոմպյուտերային գիտության սխալ է։ Եկեք մի քիչ ավելի մեծ թվով, թեկուզ 40-ով։ Ինչու՞ չէ։ Աշխատացնենք։ Պարաստ ի։ Okay, մի քիչ ավելի դանդաղ էր, բայց մի քիչ։ Լավ, իսկ 40 օրինակ 3-ով։ Եկեք աշխատացնենք։ Պարաստ գնացինք։ Դեռ գնում ենք։ Դեռ հեսա մի ռոպե։ Ահա, եկավ։ Պատկերացեցիք, չէ՞։ Տեսակ տարբերությունը 40-ի ու 43-ի, որտեղ ինքը էքսպոնենցիալ աճում է։ Հիմա պատկերացեք 44-45-ը ինչքան տևել, ել չեմ ասում 100 կամ 1000։ Իսկ այս սովորական լուպով ալգորիթմը, որը աշխատում էր O of n ժամանակում, եկեք աշխատացնենք, գիտեք ինչ, ոչ թե 43-ով, այլ եկեք հաշվարկենք, չգիտեմ, 100-ի տեղը, հա, Fibonacci 100-ի տեղում։ Եկեք աշխատացնենք, պարաստ գնացինք։ Всё, հաշվարկեց։ Այդքան բան։ Պատկերացեք։ Այսինքն, ինչպես տեսնում եք, այդ big o notation-ը, այդ time complexity-ն շատ կարևոր է եւ արժի լավ հասկանալ, որպեսզի գնահատել ալգորիթմները եւ իրենց արագությունները։ Հիմա իրականում լուծում կա, թե ինչպես կարելի է այս ֆունկցիան ավելի արագացնել։ Ուրեմն եկեք ուշադրություն դարձնենք n past-ին, որ շատ անգամ մենք fib ֆունկցիան կանչում ենք նույն մուտքով եւ նորից հաշվարկում ենք անիմաստ։ Օրինակ, ստեղ հաշվարկում ենք fib2, չէ՞, ու ստանում ենք 1։ Ստեղ մենք նորից ենք հաշվարկում fib2։ Ստեղ նորից, ավելին ասեմ, ստեղ մենք հաշվարկում ենք fib4-ը, չէ՞, իսկ fib4-ը հաշվարկելու համար նայեք ինչքան ֆունկցիա մենք պետք է կանչենք, որպեսզի ստանանք fib4-ի արդյունքը, չէ՞։ Այդքան գործ արեցինք բրցանք, գալիս ենք ստեղ, նորից այդքան գործ կրկնում ենք։ Դա մի տեսակ անիմաստ է։ Միգուցե ավելի խելացի կլիներ, որ մենք կարողանայինք ինչ-որ ձևով հիշեինք fib4-ի հաշվարկի արդյունքը, եւ հաջորդ անգամ, եթե մեզ պետք լիներ fib4-ը հաշվարկել, մենք նորից չհաշվարկեինք, այլ ուղղակի վերադասնեինք նախորդ արդյունքը, այսինքն cache անենք այդ ինֆորմացիան, չէ՞։ Կա ուրեմն մի հատ մեթոդ, որը կոչվում է memoization։ Memoization-ի ամբողջ միտքը նա է, որ մենք ֆունկցիայի մուտքը կարող ենք ուսումնասիրենք
Եվ ուրեմն եթե այդ մուտքի հաշվարկը դեռ չունենք, կանչենք տակի ֆունկցիային թող հաշվարկի եւ հիշենք, որպեսզի հաջորդ անգամ եթե նույն մուտքը մենք ստանանք, նորեն չհաշվարկենք, այլ ամիջապես վերադարձնենք հիշված կամ նախորդ արդեն հաշվարկած արժեքը։ Դա կոչվում է memoize, հա, այդ մեթոդը, այդ մոտեցումը։ Ինչպես կարող ենք դա կիրառենք։ Հետևյալ ձևով, նայեք, մենք ստեղծում ենք մի հատ ֆունկցիա memoize, ու մենք տալիս ենք այն ֆունկցիան, որին մենք ուզում ենք memoize անենք։ Memoize անենք, այսինքն փաթեթավորենք։ Հեսա տեսնեք ոնց ենք փաթեթավորում։ Ուրեմն վերադարձնում ենք մի հատ ֆունկցիա, որը տակից կկանչի մեր տված ֆունկցիային։ Բայց երբ կկանչի, նայեք, ինքը նախ եւ առաջ ստուգում է մուտքը։ Այս n-ը ստուգում է cache-ի մեջ, այս object-ի մեջ որպես բանալի, կա թե չէ։ Եթե չկա, միայն այդ դեպքում ինքը կանչում է fn-ին, այդ տրված ֆունկցիային, այդ մուտքով, եւ իր արդյունքը դնում է այս object-ի մեջ։ Բանալին մուտքն է, իսկ արժեքը համապատասխան այդ object-ի, այդ բանալի իր արդյունքն է։ Եվ նոր ինքը վերադարձնում է այդ, ուրեմն cache-ի, այդ object-ի, այդ արդյունքի արժեքը։ Հաջորդ անգամ, եթե մենք ստանանք նույն n-ը, ինքը արդեն կգտնվի cache-ի մեջ, այլ մենք չենք կանչի ֆունկցիային, այլ ամիջապես կվերադասնենք իր արդյունքը։ Այսինքն ինչ է ստացվում, մենք կարող ենք մեր ֆունկցիան փոխենք հետևյալ ձևով. կանչենք memoize, փոխանցենք նրան այդ մեր Fibonacci ֆունկցիան, որը երբ որ կանչի, կկանչի memofib, այսինքն memoized իր ֆունկցիային։ memofib այդ ժամանակ մեր ալգորիթմը կաշխատի մոտավորապես այսպես, այսինքն մեր fib 6-ը կկանչի 5-ին, 5-ը կկանչի 4-ին, 3-ին, 2-ին, 1-ին, կաշվարկի 0-ին, ստեղ արդեն կանչում է 1-ին fib 3-ը, բայց 1-ի արդյունքը արդեն մենք ունենք, չէ՞, այնտեղ որ միանգամից ստանում է 1, արդեն ժամանակ գրեթե չի ծախսում սրա վրա։ fib 4-ը կկանչի fib 2-ը, արդեն արդյունքը ունի, սա արդեն արդյունքը ունի, fib 6-ն էլ կկանչի fib 4-ը, ստեղ այստեղ արդեն հաշվարկել ենք նրան, նենց որ արդյունքը ունի, պուպ, արդեն վերադարձնում է, չէ՞։ Նենց որ կիրառելով memoization այս պարագայում մենք դարձնում ենք time complexity-ին մի ալգորիթմի, որը աշխատում է 2-ը n աստիճանի, այսինքն exponential ժամանակից բերում ենք, հասցնում ենք o of n աստիճանի, այսինքն գծային աստիճանի, հա, գծային ժամանակի, որը շատ ավելի լավ է իհարկե։ Space complexity-ն մնում է նույնը, o of n, քանի որ մեր stack-ի, հա, մեր ֆունկցիաների կանչելը տտտտտ մնում է նույնը, իսկ ամեն, ուրեմն stack frame-ը constant քանակի հիշողություն ունի իր մեջ, նենց որ այդ 6-ը բաժապատկած ինչ-որ constant-ի մնում է 6, նենց որ n։ Հետևաբար, մեր ուրեմն space complexity-ն o of n-ը, time complexity-ն o of n-ը, որը էլի բավականին լավ է, հա, մեր այն կանաչ զոնայի մեջ ենք, հա, այն գրաֆի։ Նենց որ խնդրեմ, հիմա memoize-ը այդ էլի եմ ասում, մոտեցում է, թե ինչպես կարելի է ֆունկցիայի արդյունքը cache անել, հա, այսինքն եթե դուք ունեք ֆունկցիա, որը անում է բավականին երկար ու բարդ գործողություն, դու կարող ես դա փաթեթավորել ինչ-որ memoize ֆունկցիայով, որպեսզի ինքը հիշի արդյունքը եւ ամեն անգամ ձեր ֆունկցիային տակից չկանչի։ Այս մեթոդը իմիջիայլոց React-ում օգտագործվում է, React memo-ն, կարելի ասել սա է, հա, տակի ֆունկցիային կանչում է միայն այն ժամանակ, երբ մուտքը փոխվում է։ Հույսով եմ այդ Fibonacci ուրեմն sequence-ը parse էր, հույսով եմ տարբեր լուծումները հասկանալի էին։ Եվ կարևոր է հասկանալ այդ memoize մոտեցումը, որտեղ memoize-ը կարելի է օգտագործել շատ տարբեր դեպքերում, որպեսզի ձեր ալգորիթմները արագացնեք, հա, դա մոտեցում է, որպեսզի ինչ որ ֆունկցիան, երբ որ ինչ որ բարդ հաշվարկ է անում, նորեն եւ նորեն նույն հաշվարկը չլինի, այլ cache անեք, հիշեք եւ նորեն չհաշվարկեք։ Այդքան բան, հիշում եմ ես ամենը parser, մենք շուտով կհանդիպենք, առաջ։